Չէ, բայց տղերք, ինչքան ես լսում եմ այս ձեր ձայնագրությունը, այդքան ծիծաղ գալիս է, անկեղծ ասած։ Ուրեմն նախ, ձեզ դրել եք միլիարդատերի բարեգործի ու եսիմ ինչի տեղ։ Հարց համար 1 է ձայնագրությունից բխող։ Խի Հակոբիկի ջեբը փող չի ֆռում։ Կներեք, այս բառապաշարի համար, ձայնագրությունից է։ Խի չի ֆռում այդ մարդու ջեբը փող, հեն։ Պատասխանեք այդ հարցին, խնդրում եմ։ Երկրորդ, այն տղու աներոջը խի եք դմբուլիկ ասում։ Օրինակ, ինչի եք այդ մարդուն ասում դմբուլիկ։ Հարց համար 3։ Խի եք այն աղջկան ընդամենը 50,000 դրամ ուսման վարձի փող տալիս ընդամենը, հեն։ Մարդը հարցնում էլ ասում, այսքան քիչ։ Ուրիշ վաղ կկանգնեք, կասեք, մեր առաջնորդի հաշվեհամարին 1 միլիարդ ավել փող ա նստել։ Բա խի եք այդ աղջկան ընդամենը 50,000 տալի այդ 1 միլիարդից, տղերք։ Դրա ազնվությունը ո՞րն է, էլի ուզում եմ հասկանալ։ Ու վերջապես, վերջը, այդ մենակ այդ մի մանկապարտեզի վրա, ասում եմ, Հալիձորի մանկապարտեզի վրա 250,000 ավել փող եք կրում։ Խի եք այդ մարդկանց ընդամենը 50,000 վարձի փող տալի, հեն։ Ուժեղ տղերք։